գիտար, Վարդանարը կենացա, գիտար լիվոր Սիմոնյանի, Եվոր! Ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել շոր գործիքներին, կողային գործիքներին, ջութակահարներին, մեր վոկալներին, մեր վոկալներին, մեր ջեր ծափարությունները սիրելին ես բարձր, շնորհակալ եմ ձեզանից շատ, շնորհակալ եմ համերգի երաժշտական իմ ընկերներին, իմ պրոդյուսերներին, Կալին Սևակին, շատ ջեր ծափարությունները, ովքեր մենք այս շարքով աշխատել ես, համերգի վրա, գնացին սիրելին ես, ումանուտ են, չեմ հասցրել ասել, շնորհակալ եմ բոլորիս, գնացին! You should go.